Sayın Ժողովի Մեծարգոն Նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանը ներկայացվում 2014 թվականի նոյեմբերի 19-ին ստորագրված Հայաստանի Հանրապետության և Համաշխարհային Բանկի միջև վարկային համաձայնագրի տեքստը։ Ձեր ուշադրությունը հրավիրում եմ այն փաստի վրա, որ այս համաձայնագրով նախատեսված է 2014 թվականի պետական բյուջեով նախատեսված զարգացման քաղաքականության վարկային ծրագրի հաստատումը, որը հնարավորություն կտա մինչև տարեվերջ ստանալու 75 միլիոն դոլար վարկ։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքների վրա։ Առաջինը, այս վարկը հանդիսանում է բյուջետային աջակցության վարկ, որը ըստ էության իր բովանդակությամբ էականորեն տարբեր է մնացած այն բոլոր վարկերին, որոնցում նախորոք նպատակադրվում է, թե ինչ ծրագրերի համար են այդ ծախսերը կատարվելու։ Սա բյուջետային աջակցության վարկ է, այնպես ինչպես պետական բյուջեի բոլոր մուտքային միջոցները, հարկերը և դիֆիցիտի աղբյուրները։ Այս միջոցները, երբ մենք քննարկել ենք համատեղ պետական բյուջեի նախագիծը 2014 թվականին, այդ քննարկումների ընթացքում ձեզ ներկայացվել է, որ իթիվս այլ միջոցների կառավարությունը իր տարբեր բնագավառներում իրականացվելիք բարեփոխումները այն տեմպերով կիրականացնի, որպեսզի հնարավորություն տա տարեվերջին, 14 թվականի տարեվերջին, ուրեմն ստանալու այս վարկը, ինչպես ասացի, բյուջեում նախատեսված էր 50 միլիոն դոլար, սակայն մեր քննարկումները Համաշխարհային Բանկի հետ բերեցին մի համաձայնության, որ այդ վարկի մեծությունը 50 միլիոն դոլարից դարձել է 75 միլիոն դոլար։ Ինչու է արտահերթ նիստով սադրվում, որովհետև տեխնիկապես Համաշխարհային Բանկի խորհուրդը հաստատել է այս վարկային համաձայնագիրը ընդամենը երկու շաբաթ առաջ և անցել է մեր ներպետական ընթացակարգերը, սահմանադրական դատարան և այլն։ Եվ եթե նկատել եք, համանման վարկային ծրագիր նախատեսված էր նաև անցյալ տարի և նույն այս ժամանակամիջոցում նույնպես հաստատվեց։ Ուղղակի վարկի բնույթն այդպիսին, տարին պետք է մոտենա ավարտին, սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին Համաշխարհային Բանկի փորձագիտական խումբը իրականացնում է իրականացված ռեֆորմների ընթացքի վերաբերյալ մոնիտորինգ և այդ արդյունքներով տալիս է համաձայնագրի կնքման վերաբերյալ դրական կամ բացասական կարծիք։ Վարկի գումարը, ինչպես ասացի, 75 միլիոն դոլար է և վարկի մարման ժամկետը 25 տարի է, որից արտոնյալը 14.5 տասնորդական տարի։ Վարկի տոկոսադրույքը հետևյալն է, 6 ամսյա ԱՄՆ դոլարի լիբր գումարած փոփոխական մարժը, որը այսօրվա դրությամբ կազմում է, երկուսը միասին կազմում է ընդամենը 0.8%։ Սա շատ արտոնյալ վարկ է։ Եվ պարտավորության վճարը 0.25%, բայց այս վարկի վերաբերյալ պարտավորության վճարը չի աշխատում, որովհետև վարկը միանգամից է նստելու պետական բյուջե։ Այսինքն, եթե քննարկումների արդյունքով որոշվի վաղը հաստատել այս վարկային միջոցը, մենք շատ կարճ ժամանակամիջոցում ունենք, մինչև ամսի 18-ը ժամանակ պետք է ուղարկվի համապատասխան ծանոթագիրը և գումարը փոխանցվի ուրեմն Հայաստանի Հանրապետության պետական բյուջե, կատարելու այն ծախսերը, որը հաստատվել է ձեր կողմից իդեմս 2014 թվականի պետական բյուջեի։ Որ բարեփոխումները, ինչ բնագավառում բարեփոխումների մոնիտորինգն է հիմք հանդիսացել նման համաձայնության կնքման, այդ ոլորտները հետևյալն են. տեսչական բարեփոխումների ոլորտը, մաքսային բարեփոխումները, որոնք իրականացվել են, օդային փոխադրումների վերաբերյալ պայմանավորվածությունները, գրավի բնագավառում օրենսդրական փոփոխությունները և քաղաքացիական ծառայության և էլեկտրոնային կառավարման բնագավառում փոփոխությունները։ Այսինքն, ի տարբերություն մնացած վարկային ծրագրերի, կառավարությունը, որը հաստատում է տարեկան իր միջոցառումների ծրագիրը բարեփոխումներ իրականացնելու, Համաշխարհային Բանկը բյուջետային աջակցության վարկերի ժամանակ այդ բարեփոխումների կատարման ժամկետներից կախված ընդունում է որոշում, որ եթե դրանք կատարվեն, ինքը
որոշակի գումարի չափով ուրեմն կտրամադրի վարկային միջոցներ եւ փաստորեն այս վարկային համաձայնագիրը 75 միլիոն դոլարի այդ բնակավորներում կատարված բարեփոխումների եւ դրանց ընդունման արդյունքը